Բարի լույս, ժողովուրդ ջան, անպայման լայքերը դրեք ու բաժանորդագրվեք ալիքին, զանգակը միացրեք։ Այսօր բերել եմ շատ հետաքրքիր խաղ, իմ ամենասիրած խաղերից մեկն է։ Մի հատիկը խփեցինք, էսի շատ կարևոր բան է, որ երկու հատիկը խփել ենք, ժողովուրդ։ Հիմա մնում է մյուս երկու հատիկը գտնենք։ Այս խաղը իմ ամենասիրած խաղն է, որովհետև շատ դժվար է խաղալը։ Պետք է հասկանաս, թե ոնց է հակառակորդը տեսի դասավորել, որտեղ է դրել։ Շատ դժվար խաղ է իմ համար այս խաղը, դրա համար ես շատ եմ սիրում։ Հիմա նայենք, ժողովուրդ, ինքը որտեղ դրած կարա լինի, ստեղ։ Չէ, ոնց որ ստեղ դրած չէր, էսի։ Դուք եք կոմենտերում գրեք, օրինակ, որտեղ եք մտածում, որ որտեղ կարա դրած լինի, օրինակ, հիմա ես չեմ պատկերացնում էլ ինքը ոնց է դասավորել։ Այս կողքի վրա, դեպի վերև, թե դեպի կողք։ Երևի դեպի վերև, չէ, դեպի կողք։ Դեպի կողք է դասավորել։ Ահա։ Հիմա այս մասը մի քիչ արագացրած տեմպով կտեսնեք, ժողովուրդ ջան, որտեվ ոնց հասկանում եմ, մի քիչ շատ երկար է տևելու։ Հիմա մոտավորապես այս պատկերն է ստեղծվել, այս մի հատն է խփեց, ես էս մի էսի հաստատ պարտվեցի։ Ինքը այդքան էլ լավ խաղ, որ ասեմ, տենց լավ է խաղացել, չէ, որտեվ այն 4 հատանոցը մեջտեղն է դրել, էդի մի քիչ որ մի քիչ շատ սխալ է։ Հա, բայց ընդհանուրով ես պարտվեցի իրան, ինչքան էլ բանավ, իմ ստրատեգիան էր սխալ։ Բայց հեսա արդեն որ ռիթմի մեջ ընկնեմ, եկեք մի հատ է տուրնիր խաղանք։ Էդի տուրնիր խաղանք, տեսնենք ով է ընկնում մեզ հետ։ Այդ մի հատ է կռվեցի, հիմա նորից դասավորենք։ Հիմա փորձենք էս ստեղ, էս ստեղ 4 հատը որտեղ դնենք։ Էս երկու հատանոցը վերև մի քիչ տանենք, թե էսի վերև տանենք։ Էս ներքև, էսի կողք։ Էս մի հատանոցն են, սենց ուղղակի դնենք։ Չնայած էդ էլ է շատ կարևոր, թե որտեղ ենք դնում։ Էսի, չէ, սրան շատ մոտ է, սրան էլ է մոտ, ստեղ երևի։ Լավ, եկեք ստեղ դնենք։ ՄՐԲՆ։ Էդ ինչ անուն է։ ՄՐԲՆ։ Մեկ մեկ անենց անուններ են դնում։ Օ, միանգամից էս 4 հատանոցի հախից եկավ։ Ահա։ Հիմա եկեք էս անկյունային բաները խփենք ավելի շատ։ Տեսնենք որտեղ է դրել։ Կարող է մարդիկ կան հենց այդտեղ էլ շարում են, էլի, այդ մի հատանոցները։ Տեսնենք։ Չէ, ոնց որ ստեղ չի դրել։ Բայց եկեք էս վերև, արի արել ենք, էս վերևին է փորձենք։ Լավ։ Չի դրել։ Հիմա էս կողքերը, վերև, ներքև։ Ահա։ Էս մի հատը պարզեցինք որտեղ է, 3 հատանոց, չէ, 4 հատանոցն է։ Ա։ Աչքն չէր դրել։ Հիմա էս կողքերը փորձենք, տեսնենք հələ որտեղ կարա։ Մի հատանոցը խփեցինք, էս շատ լավ է, սկզբի համար լավ է, ժողովուրդ։ Ամենաբարդը հենց այդ մի հատանոցները գտնելն է։ Երկու հատանոցներ խփեցինք։ Մի հատանոցները շատ-շատ են խանգարում։ Հիմա նայենք։ Էսի, օ, արագ է գտնում, որտեղ եմ դրել։ Շատ արագ է գտնում։ Նայեք, ժողովուրդ։ Հիմա էս վերևները եկեք մի քիչ խփենք, հետո կանցնենք մեջտեղներին։ Տեսնենք հələ որտեղ է դրել։ Շախմատային մի քիչ սենց աջով գնանք։ Չէ, ոնց որ Մի հատ ստեղ։ Ինձ թվում է այս վերևներն ա դրել։ Այստեղ, ահա, թափվեց։ Չէ։ Այս վերևներն ա շարել, հասկացա։ Ահա, ողջերը։ Անցած անգամվա նման է, իմ նման ա խաղացել։ Փաստորեն։ Ահա, այս մեկն էլ խփեցինք, էս էլ ա շատ լավ։ Հիմա մնում ա այն երկու հատը գտնենք։ Որտեղ կարա դրած լինի։ Դուք եք կոմենտներում անպայման գրեք, որտեղ է կարծում, որտեղ դրած կլինի։ Ինչ շատ հետաքրքիր ա, մենք կգուշակեք, երրորդն է խփեցինք։ Այ, օ, այն մի հատ է։ Վաու, всё, հասցրեցի։ Էդի դրեցինք, ժողովուրդ։ Победа։ Հիմա մյուսին արդեն անցնենք։ Ինչքան հիշում եմ, 3 հոգու հետ ենք խաղում։ Եթե 3 հոգու հաղթում ենք, հիմա դասավորենք, էս իստեղ։ Չգիտեմ, սխալ եմ մի քիչ շարում։ Լավ, եկեք թողենք սենց թող մնա։ Կարևորը էս մի հատներն ա։ Ճիշտ շարենք, որ շուտ չխփեն։ Սենց էս վերևը եռանկյուն թողենք, էս մի հատը մի քիչ վերև հանենք։ Թե քառակուսի եկեք, հիմա տեսնենք ով ա մեր հետ խաղում։ Է, անունը, ժողովուրդ։ Գեպերը։ Կապիտանի, կապիտան, կապիտան։ Հիմա այս 4 հատին էլի խփենք։ Սկզբից հենց այս 4 հատին խփում եմ, որ տենամ հələ մարդ ես էլի, կարող են մի հատանոցները ատե դրած լինեն։ Եկեք էլի սենց էս մի անգամ էլ սենց խաղանք։ Ահա։ Հիմա, օ, հետաքրքիր էր։ Շատ արագ ա խաղում հիմա ինքը։ Օ, էս մի անգամից ոչնչացրեց։ Մի քիչ աջ ու ձախ կրակ էր։ Ահա։ Կարող են մեկն էլ տենց։ Ա, էլ։ Սրանք էլ ա տենց կրել։ Էսի, սարը նույնն ա, նույն ձևով կարել ա։ Էս սաբշինյաները կներեք, ժողովուրդ, շատ ա գալի Տելեգրամին։ Խանգարում ա անընդհատ խաղին։ Ահա, հիմա սրանք։ Հիմա, այս երկու հատն էլ ոչնչացրեց։ Սխալ ա էլի այս կողքերի վրա դնելը։ Շատ արագ ա սա ոչնչացնում։ Մի հատանոցը խփեցինք, բայց հələ այնքան բան կա։ Այս պահն էլ մի քիչ արագացնեմ, ժողովուրդ։ Այստեղ շատ կարևոր ա հիմա, որովհետև իրան շատ քիչ ա մնացել, 4 հատ, իսկ ինձ այսքան բան ա մնացել։ Կոմենտներում գրեք, ժողովուրդ, որտեղ կարա լինի։ Օրինակ, ես հիմա չեմ հասկանում ինքը որտեղ կարա լինի։ Որտեղ կարա լինի այդ մի հատիկը։ Այս վերևը, թե ներքևը։ Չեմ ջոգում, ժողովուրդ։ Չէ, գծի վրա չէր փաստորեն։ Օրա, հենց էս մի հատն ա մնացել, ժողովուրդ, կոմենտներում անպայման գրեք, վիդեոն ստոպ տվեք ու կռահեք, փորձեք կռահել, ժողովուրդ։ Որտեղ կարա լինի, ինձ թվում է, այս ներքևինն է։ Թե վերևինը։ Կամ ներքևինը, կամ վերևինը, այն աջ կողմի վերևինը, աջ կողմի վերևինը։ Առաջ դե չխփեցի։ Լավ, ժողովուրդ ջան, այսօր այսքանը, լայքերը դրեք։